Նորից բարև ձեզ, իմ շատ սիրելի աղջիկներ, արդեն երկու վիդեոնկարել եմ, առաջինը սրանց վերաբերյալ, հետո այս մեկի վերաբերյալ, հիմա էլ այս մած շրտնեկների վերաբերյալ նկարեմ։ Նախորոք ասեմ, որ իմ ամենասիրելի շրտնեկները առօրյա կյանքում գլամուր մեյքափի, դիմահարդարման համար ես և հաճախորդին, և ինձ, և ամենօրյա, և տոնական մեյքափի ժամանակ մատ ֆինիշ շրտներկներից օգտագործում եմ Golden Rossi Soft Matte Color-ը։ Ուրիշ տարբերակներ ես տենց չեմ սիրում, այս մեկը խորտ չեմ տա, պրոստը ստեղ թող մնա, կարողա պետքը, բայց հետ ընկերները սիրում են։ Եվ սրանք իրանք Professional BH Cosmetics-ից, Ամերիկայից է։ Իրանք թանկ են համեմատած սրանց, բայց որակապես շատ վատն են, ես իրանց անգամ մի դոլար է չեմ տա, բայց կարծեմ դարել էր 7-8 դոլար, ամեն անգամ տատանվում է գները, հիմա չգիտեմ արդեն կա թե չկա, ընթացքում նաև հանվում է, ես ամեն դեպքում իրան չսիրեցի, ընկերուհիս մեկը ես նվիրեցի ընկերուհուս Մուկ Կարեշնևին, ինքը ասավ, ո՜, այսինչ լավնա, բայց այն ինչը, որ ինքը հավանել է կոսմետիկանից, ես երբեք չեմ հավանել։ Ես երբեք չեմ հասկացել աղջիկներին, ովքեր շրտներքը կսում են ես մատվի, շրտունքները կպչում է իրար, մի տեսակ պլաստինի պես, ճաքճքում է, փշրվում է, ես այդ տիպի շրտներք չեմ սիրում, էլի թող լինի մատվի շրտներք, բայց ես ինքս չեմ սիրում, որ ճաքճքում է, շրտունքը չորացնում է, խոսալուց, մի բան ուտելուց ասես փշրվում է, այս տեսակները տենց խնդիր չունի, սրանք ինչի են պահում։ Պահում եմ, որովհետև օրինակ սրա վրա կարող ես սրա այդ մի թեթև խառնուրդ անեմ, բայց շատ քիչ, եթե մի քիչ շատ անեմ իրան, ինքը շատ չորա ստացվում, ու էլի այդ տեքստուրան ես չեմ սիրում, ես ուղղակի սրա վրայից օրինակ կարող եմ մի աննշան սրանից դնեմ, աննշան, որ ավելի շուտ չորանա շրտներքը կամ գույները համադրեմ, բայց որ ասեմ ես իրանց մենակով առանձին կսում եմ, սուտ կլինի։ Այս գույներից ամենակապրիզնի գույնը, այս կարմիրնա, բայց ամենասիրուն գույննա, և հաճախորդների համար, և իմ համար, ուրեմն ինքը շատ պիգմենտ ընդհանրապես չունի, շատ վատ անստում, և որ երկրորդ շերտ արդեն ուզում ես վրայից գնաս, չորանում է շրտունքի վրա, այն տակի շերտի հետ խառնվում է, ճաքճքում է, չգիտեմ, փշրվում է, շրթունքը չորացնում է, շրթունքն աճակճկացնում, շատ չորա։ Դրա համար ես իրան մի թեթև սրան հետ խառնուրդ եմ անում, մի թեթև։ Գույնը իրականում չի փոխվում, ավելի սենց յարկի կարմիր է դառնում, բայց գոնե տեքստուրան ավելի լավն է լինում։ Ես իրանից առաջ նաև օգտագործում եմ շրթունքի ոսկ, որը որ ունեմ, այդ ոսկի վերաբերյալ է վիդեո ունեմ, հիմա չգնամ այն մի դարակից անեմ, ոչ թե բալզամ, վազելին, այլ ոսկ, շրթունքների կամ մի փոքր իրան ոսկ եմ անում շրթունքին, որ ավելի խոնավացնեմ, չճաքճքի, և մի աննշան է մի ծիպիկ, սրանից մի կաթիլի չափ շատ աննշան խառնում եմ, ու շատ լավ է ստացվում, դրա համար պահել եմ, բայց որ ես իրանց առանձին օգտագործեմ, սուտ կլինի։ Ուրեմն սա ինչ համար է, համարներ կարծես չի գրվում, համարներ սենց է, ոնց որ թե, ինչա, Մարիա, Մադեին, հա, անուններով է, սա Մարիանա, սա, այսքան ժամանակ ուշադիր չեմ եղել, Վանյա, սա, ինչ, Կարին, իսկ սա Սիմոն է, անունները վապաս դրեն, ուրեմը, Մարիա, այս Մարիան ես շատ հավանել եմ, բայց իրան դե վուլգար կլինի անանթատ կսել, շատ տանձերի միր կոնքամ եմ կսել, տեսեք սենց ինքը շատ խիտ այրևում, ճիշտա, այդ ինքը շրթունքի վրա շատ սենց անկապանստում, սենց կայուն կարմիր չի նստում, կարող է մի կոմը մի քիչ կարմիրա, մի կոմը ռոզվի ամնում, ինչև վրայից ուզում ես մի քիչ մկասնես, չորանում է, փշրվում է,
դրա համար ես մի բուջուրիկ այսպես եմ անում, տեսակ, ու իրան այսպես հարթացնում, ու ինքը էլ չի ճաքճքում, բայց ես այդքան անում եմ շրթներքի բրցնով. Շատ չոր շրթներ կա, շատ վարկյանների ընթացքում ինքը չորանում է։ Հաջորդը, ինչ էր կոչվում սրանոնը, Սիմոն է։ Այս գույնը ոչ իմ համար եմ օգտագործել, ոչ հաճախորդների։ Մի անգամ ընկերուհուս, մի անգամ ինձ, պրոստը, բայց տենց դուսը չեմ եկետնից։ Շատ մուկ է, ես այսպես մուկ չեմ կսում առօրյա կյանքում, ճիշտ ասած անգամ տոնական էլ տենց մուկ շատ չեմ անում։ Այս էլ կեղտոտ ռոզվի է գնում։ Հաջորդը, քանոն ինչ էր, Կարին, Կարին, սա Կարինն է։ Այս Կարինին սկսել եմ ես համար շատ օգտագործելը, որովհետև պետք էր գալիս այն մի շուտնեկներից հետ կամ սրա հետ մի փոքր խառնուրդ էի անում, բացասնում։ Տեսեք իրան, որ մենակով կսես, սփռտնած մեռելի գույն կստանաս։ Так что ես անգամ տոնայինները եւ շուտնեկները սա խառնուրդ եմ անում, հետաքրքիր տեքստուրա եմ ստանում։ Եվ սա Վանյա։ Վանյա։ Սիրուն անունները լունեն է, բրճկվածները։ Եվ Վանյա, եւ սա ուզում եմ ընկերուհուս տալ, լավ չտվի, որովհետեւ ես իրան իրականում դիմահարդարման մեջ օգտագործում եմ խառնուրդ տանելով, ոչ մի պուճուր եմ անում։ Այս է մեր Վանյան։ Այսքանը։ Ես ուղղակի ուզում եմ հասկանալ մատակարարը, բանը, սրա ստեղծողը ինչ ա մտածել։ Տեքստուրան, որ փորձել են, չեն հասկացել, որ իրան մենակ իրանով կսել անհնար է ու անիմաստ գին են դրել իրա վրա։ Так что ես միանշանակ խորհուրդ չեմ տա, ձեռք բերեք, դուք հաստատ ավելի մատչել ինչ որ մի բան ձեռք կբերեք Հայաստանից, թեկուս Ֆլորմար, էլի թուրքական, բայց ոչ BH։ Ես BH-ը խորհուրդ չեմ տա, ես հեսա անգել որ ունեմ, տեսեք եսա որ չորանա, կտենեք ինչ տեքստուրա ստանում։ Ես լայս իրա հետ բան եմ խառնել, շատ անդուր ձևի ա չորանում, գույնը արդեն փոխվում։ Так что ես իրան միանշանակ խորհուրդ չեմ տա, BH-ից ձեռք բերեք, եթե հանդիպեք ձեռք չբերեք։ Իսկ այս տեսակը ես տենց չեմ կսում, որովհետև պիտի շրթունքներս մի փոքր ռոզվի ասնեմ, որ կսեմ, բայց թերևս ես քան աղջիկներ ջան, ես վախենում եմ հեռախոսից ձեռք տամ, վախենում եմ հեռախոսից ձեռք տայի, որ չընկնի շրթունքի վրցին, շրթունքի վրցին, որ այդքան ասում եմ, այս վրցնի մասին ա խոսքը, Jessup Colory։ Օրինակ, տեսեք ինչ եմ ասում։ Օրինակ, վերցնում եմ այս շրթներկը արդեն կոնտուրս արած վիճակում։ Մի փոքրիկ, շատ պետք չի մեզ, այսքանը անգամ ըղնում է լրիվ հերիկա, պլյուս դրան որ ասենք զգում եմ քիչա վրա երկրորդ շերտ եմ գնում, սա չի չորանում, սրանց նման կապրիստի բաներ չի լինում։ Վերցրեցինք մեր շրթներկը, հիմա սենց սիրուն կսում ենք, հնարավորինս իրան բարակացնում ենք, որ ավելի հարդ նստի շրթունքի վրա, այդքանը շրթունքի վրա ենք անում։ Արեցինք, սկում ենք, որ ինքը շատ յուղոտ է, ասենք, ու ուզում ենք մի փոքր գույնը փոխենք կամ մի փոքր ավելի չոր դարձնենք շրթներկը։ Այդ դեպքում, որ ասում եմ սրանք ինչի ոնց եմ օգտագործում, վերցնում եմ սա, աննշան, շատ աննշան եմ, որ ոչ թե վերեմ ունեմ իրան վրա այդ սիրուն գնում եմ, չէ, աննշան վերցրեցի, որ այս թեթև, անգամ շուրթունքից մեջտեղի մասնեմ անում, կարող կողքերը չգնամ, թեթև անում եմ, համ իրան գույնը կարող բացասնեմ, կոտրեմ, համ ավելի սենց չոր ստացվի, ինքը ավելի արագ չորանա։
բայց ոչ միշտ եմ դա տենց անում։ Անգամ այդ մի բուճուրը ինքը շրթներքի տեքստուրան փոխում է, սկսում է լավ չորացնել։ Ես ոչ միշտ եմ անում, ուրեմն սրանք եմ իրար հետ խառնում, որովհետև ես ինքս այդ չոր տարբերակը շրթունքի վրա գրել չեմ սիրում։ Ահա, այդ էլ տեքստուրան ցույց տվի ոնց եմ անում։ Դուք հիմա տեսեք այս շրթներքները։ Իրանք շատ անկապ ձևի են չորանում, շրթունքի վրա ամեն ժեստից, սենց շրթունքը շարժվելու ընթացքում, սկսում է փշրվել, ճաքել, չգիտեմ, խորդ չեմ տա սրանք, ես ձեզ խորդ չեմ տա, բայց քանի որ ես ունեմ, արդեն ասեցի ոնց եմ օգտագործում, մարդեք, կարողա դուք էլ ունենաք, դուք էլ իմանաք, ոնց օգտագործեք առօրյա կյանքում, օրինակ սա, այսքան լավ եղեք աղջիկներ ջան։